Sen mail veresin. Darli, kongenleri menge, gures genası. Gelin etmez, gelin. Partanen nasma milen genel. Հայաստանի անկախության հռչակագիրը եւ Հայաստանի սահմանադրությունը մի փաստաթղթի վերաբերյալ, որ անգամ ըստ օրենքի այստեղ քննության առարկա չպետք է դառնա, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանային հանձնաժողովների աշխատանքային գործունեությունը սահմանող կանոնակարգի իմաստով փորձել ոտնձգություն կատարել մեր պետության հիմնադիր փաստաթղթին, անկախության հռչակագրին եւ դրա հիմնան վրա ընդունված դրա մասը կազմող Հայաստանի սահմանադրությանը, դա ընդամենը կոչվում է ըստ քրեական օրենսգրքի նկարագրության պետական դավաճանություն. Այն մարդկանց նկարները, որոնք այսօր բերվել են այստեղ, նրանք արդեն իսկ իրականացրել են պետական դավաճանություն, բայց անգամ թշնամին չի գնահատել նրանց դավաճանությունը. Երեկ Ադրբեջանն արդեն հայտարարեց, որ ձեր սահմանադրական դատան և որոշումը ընդամենը մանիպուլյացիա է. Մենք ձեզնից շատ հստակ պահանջ ենք դրել փոխել սահմանադրությունը և առհասարակ հրաժարվել անկախության հռչակագրից. Հրաժարվել հռչակագրից նշանակում է հրաժարվել պետությունից, իսկ մենք այդ պետության տերն ենք, իրենք բոլորը կոչված էին ծառայելու այդ պետության, բայց իրենք մեր ժողովրդին և այդ պետությանը ծառայելու փոխարեն որոշեցին ծառայել ճշտամուն, դառնալով վարչական ահաբեկիչ, ահաբեկելով մեր պետությունը, ահաբեկելով մեր ժողովրդին. Ոչ ոք իրավունք չի տվել դատավորի պաշտոնը ապօրինաբար տիրացած այդ մարդկանց անարգել այն ժողովրդի հերոսական պայքարը, այն պայքարի հառահեղ զավակներին, նրանց անձնազոհությունը, նրանց սխրանքները, նրանց քաջությունը, նրանց հայրենատնչությունը, նրանց ազատասիրությունը, որը վերածվել են մի հեքիաթի, ազատ ու անկախ Արցախի Հանրապետության, ազատ ու անկախ Հայաստանի Հանրապետության. Ոչ ոք իրավունք չի տվել ոտնձգություն կատարել սրբության սրբոցի, անկախության հռչակագրի և մեր սահմանադրության նկատմամբ. Մեր հասարակությունը ունի գիտակից շերտ, որը շատ լավ է հասկանում, թե ինչ հանցանք է գործվել այս հաստատությունում. Եվ ասեք ես, Նիկոլ Փաշինյանի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպման օրը մենք թույլ չենք տալու մեր հայրենիքը հանձնել թշնամուն. Մենք ձեզ ենք հանձնելու թշնամուն. Այն ոստիկանները, որոնք եկել են այստեղ դատարկ շենք պաշտպանելու, ես վստահ եմ, որ մի օր քննիչի ցուցումով մտնելու են այս շենք և գետին են պարկաստելու այս հանցագործությունը կատարած անձանց և նրանց տեղը ցմահ բանտն է լինելու։ Ապրեշ Էդգարյան, ապրեշ։ Բրավո, բրավո Էդգարյան։ Մենք պիտի շատ մեծ կարևորություն տանք այստեղ կատարվածին։ Ընդամենը մի փաստաթղթի անվան տակ, որը չի ունեցել նախադեպ, չի ունեցել նախադեպ երկու առանձին կառավարական հանձնաժողովի իբր միջկառավարական որակելու, նրանց աշխատանքային փաստաթուղթը քննության առնելու իմաստով կարճ ժամկետում այստեղ բերված իրենց իշխանները ինչ այդ սպասարկած մարդկանց միջոցով, որոնք երբեք առաջություն չեն ունեցել արդարության և արդարադրության է իրականացնել ոտնձգություն մեր պետության դեմ։ Նրանք այլևս ստայացել են այդ որոշումը, նրանք այլևս գործել են այդ հանցանքը և երբեք չպետք է մտածեն, որ սահմանադրական դատանի մասին օրենքով տրված գերաշխիքները իրենց վերաբերելի են, որ խորհրդակցական սենյակի գաղտնիությունը մնալու է այդպիսին,
այդ իրավունքները, այդ գաղտնիությունը, դատավորների անձեռնմխելիությունը, դատավորների պաշտպանվածությունը, ամեն ինչը տրված է իրենց մի բանի համար, Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին ծառայելու, այլ ոչ թե Իլհամ Ալիևին ծառայելու համար, բայց նրանք հրաժարվել են ծառայել մեր ժողովրդին, ծառայել են թշնամուն և արժանանալու են իրենց արժանի, պատժին և պատասխանատվությանը։ Մենք հիմա մի խնդիր ունենք, նրանց որոշումը անկախ սահմանադրությամբ ամրագրված այն մտածումից, որ սա վերջնական է և ուժի մեջ է հրապարակման պահից, նրանք արդեն կայացրել են մեկ այլ որոշում, խախտելով սահմանադրական դատանի մեկ այլ որոշում, նրանք փլուզել են մեր երկրի ամբողջ սահմանադրաիրավական համակարգը, այս մարդիկ, որոնք գտնվում են այստեղ, և պիտի հասկանան, որ իրենց կայացրած որոշումը, եթե թշնամու համար արժեք չունի, ապա մեր համար, մեր երկրի համար, առհասարակ որևէ արժեք և իմաստ չունի, բայց նրանք այդ որոշումով վտանգել են մեր ամբողջ պետությունը, նրանք այդ որոշումով վտանգի տակ են դրել Հայաստանի Հանրապետության հետագա գոյությունը, վտանգի տակ են դրել արցախյան բոլոր պատերազմներում մասնակցած Հայաստանի զինված ուժերում, Արցախի պաշտպանության բանակում իրենց ազնվի և ազնվեր ծառայություն իրականացրած բոլոր զինվորականների ճակատագիրը, նրանք վտանգի տակ են դրել ողջ հայ ժողովրդի ճակատագիրը, և նրանք իրենց պատիժն ու պատասխանատվությունը կրելուց բացի պիտի հասկանան, որ որոշումը ոչ մի հետևանք մեզ համար չի ունենալու, իրենց համար է հետևանք ունենալու, և կանխվելու է այս համցանքի հետագա ընթացքը ազգային ժողովում, և խափանվելու է այս դավաճանությունը սրբազան պայքարով։